Ողջունելով ներկաներին, լրափող վարչապետ Արթուր Աղաբեկյանը նախ ներկայացրեց, թե Հանրապետության նախագահի կողմից նման որոշում կայացնելը ինչին է միտված։ Նշանակումները, ինչու՞ չէ, նաև իր մեջ ներառում են, այսպես ասած, մտահոգություն, բայց նաև պետք է իր մեջ ներառել նաև նույնչափ նաև ապագայի հանդեպ վստահություն։ Հանրապետության նախագահի որոշումը պայմանավորված է զուտ աշխատանքի էֆեկտիվության բարձրացման հետ ոլորտներում։ Լևոն Մնացականյանը շնորհակալություն հայտնեց աշխատակազմի և նախարարության ներքո գործող փակ բաժնետիրական ընկերությունների տնօրեններին համատեղ աշխատանքի համար։ Նրա խոսքով կարճ ժամանակահատվածում միասնական ուժերով կարողացել են բավական խնդիրներ քննարկել և որոշ խնդիրների նաև տրվել են լուծումներ։ Նա նորանշանակ նախարարին հաջողություն մաղթեց իրապես այդ բարդ ոլորտը ղեկավարելու աշխատանքում։ Պարոն Ղարամյանին ցանկանանք հաջողություն, այնքան եռանդ, որ այս ծանր ոլորտում կարողանա լուրջ հաջողություններ արձանագրել։ Աշխատանքային գործունեության ընթացքում Հակոբ Ղարամանյանը բավական ծանրակշիռ պաշտոններ է ղեկավարել և նրա փորձը, ըստ Արթուր Աղաբեկյանի ինչ խոսք, իր նպաստը կբերի աշխատանքների արդյունավետության բարձրացմանը։ Արտադրական ենթակառուցվածքների նոր նախարարի ելույթը կարճ էր։ Նա շնորհակալություն հայտնեց վստահության համար և հավաստիացրեց, որ հետագայում առիթ կլինի խոսելու։ Գոհար Ոստամյան, Սամվել Սայան, օր։